Վերադարձանք եւ հեռու չեն գնում արվեստից այս անգամ թատեր արվեստի շրջանակներում ենք խոսելու մեր հյուրերի հետ եւ այսպես ապրիլի 30-ին Գավառի Լևոն Քալանթարի անվան դրամատիկական թատրոնում կկայանա Յասմինա Ռեզակյանքի 3 տարբերակ ներկայացման պրեմիերան մանրամասների մասին շուտով այսինքն հենց հիմա կխոսենք մեր հյուրերի հետ եւ պատրաստվենք ապրիլի 30-ի ներկայացմանը Այո, պատրաստվենք, իսկ մինչ հետ ներկայացնենք մեր հյուրերին։ Մեր տաղավարում է Գայանե Անդրեասյանը, ռեժիսորը ներկայացման եւ Արմինե Հակոբյանը, դերասան ողջույն։ Բարի լույս։ Բարև ձեզ եւ շատ ուրախ ենք այս լավ նորությամբ ձեզ հյուրընկալելու համար մեր տաղավարում։ Պատրաստ է արդեն ներկայացումը, պատրաստ եք պրեմիերային։ Այո։ Շատ հուզված, բայց պատրաստ ենք։ Ինչպես ստացվեց գործի ընտրությունը։ Գործը առաջարկվեց հենց Սաթե աթխը համագործակցությունից ելնելով ինձ առաջարկեցին ու համաձայնվեցի։ Իհարկե գործին արդեն ծանոթ է, եւս մեկ անգամ վերընթերցեցի ու փորձերի ընթացքում ամեն փորձից հետո հասկացա, որ ավելի սկսեցի սիրել գործը, որովհետեւ մինչ այդ ուղղակի իմ համար գործ էր, որը լավնա ու վերջ այդքանը։ Հետո դարձա սիրելի։ Հա, սիրելի։ Ամեն փորձից մեկ էլ հասկանանք, որ վայ, հետաքրքիր է այս հատվածը, այս չենք նկատել, այս ինչ մանրուկը։ Դեռ կխոսենք աշխատանքի մանրամասներից մեր հեռուստադիտողին բացելով, գանք թատրոնին, Գավառի Լևոն Քալանթարի անվան թատրոնը դրամատիկական, կարծես նոր շնչով, նոր աշխատանքները մեկը մյուսի հետևից ներկայացնում հանդիսատեսին եւ ինչպես եղավ, որ ընտրվեց հենց այնտեղ է լինելու ներկայացումը, այդ թատրոնի բեմում է լինելու, մասնավորապես Գավառի հանդիսատեսի համար, Արմինե, նաեւ խոսենք ձեր համագործակցության մասին թատրոնի հետ։ Ինձ այդ թատրոն հրավիրեց Նորայրը, ում հետ արդեն դեռ 2022 թվականից եմ ծանոթ, միասին մեկնել էինք Ալեքսանդր Կալյագինի դպրոց դերասանական սովորելու ու այնտեղ միշտ խոսում էինք, որ ինչ լավ կլիներ, որ մի օր միասին ինչ-որ մի բան լինի, համագործակցենք ու Նորայրը ինձ հրավիրեց, ես սիրով համաձայնեցի, այդպես ստացվեց սկիզբը։ Հրավերի ընթացքում արդեն քննարկված էր, թե որ ներկայացումն է լինելու, ով է ռեժիսորը, արդյոք փորձ ունեցել էիք համատեղ աշխատանքի։ Արդեն ամեն ինչ պատրաստ էր ինձ համար։ Ես դեռ չէի ճանաչում Գայանեին, ու ինձ շատ հետաքրքիր էր, միշտ Նորայրին հարցնում էի, ասում էի, ով է, որտեղից կարող եմ իրեն ճանաչել, բայց պարզվեց, որ չեմ ճանաչում, ու երբ արդեն Գայանեի հետ ծանոթացա, այնքան ուրախ էի, որովհետև ինքը ասենց թվում է փոքրիկ մոքրիկ, բայց իրականում այնքան սիրուն մտքեր ունի, այնքան հետաքրքիր մարդ է, որ շատ ուրախացա, որ ինքն է լինելու հենց։ Մանեն նշեց, որ այո, վերջին շրջանում Գավառի թատրոնը նոր կյանք ու շունչ է ստացել, հետաքրքիր է նաև Գավառի հանդիսատեսը որքանով է այս ամենին համաչափ արձագանք տալիս եւ սպասում նորություններին։ Ես քանի որ առաջին անգամ եմ այնտեղ, ինձ համար էլ է փորձ, այսինքն ես նույնիսկ չգիտեմ ինչպիսին է իրանց հանդիսատեսը, պատկերացում չունեմ ոնց կընդունեն ներկայացումը։ Իմ համար ամբողջը տենց փորձառություն է, հիմա սպասում եմ, տեսնեմ ամսի 30-ին ոնց է լինելու եւ հանդիսատեսի արձագանքը, բայց գիտեմ, որ հիմնականում դահլիճները լեփլեցուն են, այսինքն հանդիսատեսը գալիս է թատրոն, բայց թե ինչպիսի հանդիսատես է Գավառում, դեռ չգիտեմ։ Դալիճները լեփլեցուն են եւ նախորդ փորձերն էլ առաջնախաղերի մասնավորապես ցույց են տալիս, որ ոչ միայն մայրաքաղաքից, այլ նաեւ Հայաստանի տարբեր մարզերից գնում են Գավառի դրամատիկական թատրոն ներկայացում նայելու, բայց մի փոքր հիմա կարող են առիթն օգտագործել ու հանդիսատեսին նախապատրաստել, թե ինչ ներկայացում է տեսնելու։ Կյանքի 3 տարբերակ։ Ինչի մասին է պատմում այս աշխատանքը, այս ներկայացումը։ Մենք տեսնում ենք պիեսում կյանքի նույն իրավիճակը, որը 3 տարբեր տարբերակով ներկայացվում է, բայց այդ նույն իրավիճակի տարբեր տարբերակները գալիս են արդեն կերպարներից, թե ոնց են իրանք վերաբերվում այդ իրավիճակին։ Առաջին տարբերակում ամեն ինչ շատ դրամատիկ է, վառ գույներով, երկրորդում ավելի ցինիկ ու հեգնանքով է, իսկ երրորդը ավելի թեթև։ Ու շատ լավ է, որ ինչպես բոլոր ժամանակակից պիեսները, այս տարբերակում նույնպես հեղինակը չի տալիս, որ այս տարբերակը լավն է, եկեք սենց ապրենք, դասեր չկա բացարձակ, ու ուղղակի հանդիսատեսը նայելով ինքը կարող է իր համար որոշել, գուցե իրան ամենաճիշտը իր համար կամ իրան ինչ-որ բան տվողը դրամատիկ տեսարաններ, որը ինձ որպես
ուղակի հանդիսատես, ամենը վատնա, չգիտեմ։ Նշացիք, որ ձեզ համար էլ է սա փորձառություն, դուք էլ չգիտեք ինչ սպասել, հետաքրքիր է խոսենք հա այդ փորձառության մասին։ Ինչ տվեց այս աշխատանքը ձեզ, դեռ բնականաբար փուլում է, ընթացքի մեջ է, բայց այս փորձառումը ձեր համար ինչ նոր գործիքակազմ հայտնաբերեցիք կամ մարդկանց կամ աշխատելաոճ։ Իրականում ես միշտ մտածում եմ, որ երիտասարդությունը առաջնահերթ է, երիտասարդները պետք է գնան մարզերում, զարգացնենք մեր մարզերը, այդ էնտուզիազմը իմ մեջ շատ կա։ Ու ես եղել եմ Վանաձորում, ու ես արդեն երկրորդ փորձը Գավառինն էր, իրականում բացարձակ ես նույնիսկ չէի եղել երբեք Գավառում, առաջի օրը, որ գնացի, թատրոնում էլ չէի եղել, բայց գիտեի թատրոնի մասին, դերասաններին, ինչ որ չափով գիտեի, առաջի լավ բանը դա դերասանակազմն էր, որ ծանոթացա իրանց հետ, որովհետև իսկապես հասկացա, որ ոչ մի տարբերություն չկա, մենք մտածում ենք, որ մայրաքաղաքում ամեն ինչ շատ ավելի լավ ուժեղ է, բայց տարբերություն չկա, եթե մարդը լավն է, իր մասնագիտության մեջ լավն է։ Միակ տարբերությունը այն է, որ նրանք ընտրել են այնտեղ մնալ և դրանով ավելի են։ Ու ինձ թվում է պետք է շատ ընտրեն, ես կարծում եմ պետք է շատ երիտասարդություն իսկապես գնա, և դերասանները, և ռեժիսորները, բեմանկարիչները, որպեսզի զարգանա, որ միայն ամեն ինչ քաղաքում, մայրաքաղաքում չկենտրոնանա, ու երևի իմ համար կարևոր ամենամեծ փորձառությունը հենց այդ է, ու նաև տվեց մեծ բեմում աշխատելու հնարավորություն։ Իրականում հարցի պատասխանին զուգահեռ փորձում էի հաշվել, թե քանի թատրոնում Արմինեն ունի համագործակցություն, որովհետև ապրելով Երևանում նրան կարող է գտնել բոլոր թատրոններում, որովհետև գոնե մեկ ներկայացմամբ Աշտարակի, Արտաշատի թատրոնում է զբաղված, Գավառի թատրոնում է զբաղված, ինչպիսի փորձառություն է սա դերասանի համար, երբ դու աշխատում ես տարբեր կոլեկտիվների հետ և բացահայտում ես նոր ռեժիսորներ, արդյոք այս պրոցեսը դարձել է քեզ համար սովորական և ավելի հեշտ է տրվում ես դեպքում աշխատանքը։ Կարծում եմ նոր մարդկանց ծանոթանալը, տարբեր մշակույթներ են, Երևանի մշակույթը, Գավառի մշակույթը, ու դու փորձում ես բոլորի հետ լեզու գտնել, հասկանալ իրենց, ու կարծում եմ դա դերասանի համար շատ կարևոր է, որ կարողանաս հասկանալ այն մարդուն, ում հետ միգուցե չես կիսում ապրելակերպը, տարբեր ձև ես ապրում, տարբեր ձև ես նայում աշխարին, ու դա մեծ փորձառություն է։ Իսկ հեռավորությունը և ժամանակը, այդ ամեն ինչը տեղավորել մեկ մարդու, մեկ մարմնի և ժամանակի մեջ ինչպես է հաջողում։ Դեռ մի փոքր շուտ է խոսել շատ մեծ դժվարությունների մասին, որովհետև ես գիտեմ, որ ինձանից առաջ մի դերասանուհի է եղել այնտեղ, ով տարիներ շարունակ է այդ ապրելակերպով եղել, ամեն օր գնացել փորձերի, ես դեռ երկու ամիս եմ գնում, իհարկե դժվար է, քանի որ դու ուզում ես Երևանի, Երևանում ես ապրում, ուզում ես Երևանի կյանքով դուրս գալ, մի թաղամասից մյուս թաղամաս մնալ փորձի։ Այո, բայց երբ որ տեսնում ես այդ տեսարանները, սարերը, Սևանը, դու հասկանում ես, որ քո երկիրը անծայրած իր է, ու ես մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, սա հիմա իմ աշխատանքի վայրն է, այս ճանապարհը իմ աշխատանքի վայր հասնելու ճանապարհն է, ու ես էլ ա իմ երկիրը, մենակ Երևանը չի, որ իմն է, սա էլ ա իմը, ու դա այնքան նոր գեղեցիկ զգացողություններ է։ Իրականում հիանալի օրինակ է, թե ինչպես կարելի է աշխատել, ապրել մեկ քաղաքում, աշխատել զուգահեռ մեկ այլ քաղաքում, և այդ ամենը այո հնարավոր է հասցնել, եթե կա նպատակ, իսկ ներկայացմանը մնացել է երկու օր։ Պատրաստ է ներկայացումը, վերջին փորձերը ինչպես են ընթանում, նաև դա պատմենք, որովհետև շաբաթ օրը, մարտի 30-ին լինելու է առաջնախաղը։ Ներկայացումը պատրաստ է, իհարկե ինչքան էլ ասում ենք պատրաստ է, միևնույնն է, վերջնականը լինում է պրեմիերայի օրը հանդիսատեսի հետ, այսինքն ինչ չի լինում էլի, ուղղակի այսպես ասենք, հա, վերջ, բայց այնքան հատվածը, որը մեզանից է կախված, արդեն արված է, իսկ մնացածը ամսի 30-ին կիմանանք հանդիսատեսից։ Դե ամսի 30-ին երկու օրից երելի հեռուստադիտողներ դարձեք հանդիսատեսը Գավառի թատրոնի և այս ներկայացման, ուղևորվեք քաղաքից դուրս մեր սիրելի գեղեցկուհիների ներկայացումը դիտելու, մենք ձեզ հաջողություն ենք մաղթում և սպասելու ենք նորություններով դարձյալ մեր տաղավարում։ Շնորհակալ ենք ձեզ։ Մենք նույնպես շնորհակալ ենք, որ առավոտը հասել եք մեր տաղավար այս ամենի մասին պատմելու, մեր հեռուստադիտողներին ևս մեկ անգամ
հուշում ենք, որ պետք է հաճախ գնալ թատրոն եւ չսահմանափակվել միայն մայրաքաղաքի թատրոններով, այնպես որ կարելի է այսօրվանից սկսել ճամփորդությունը եւ պլանավորել շաբաթ-կիրակի, հիանալի է եւ կլինի արվեստարան եւ իհարկե կտեսնեք այն տեսարժան վայրերը, որը քիչ առաջ նշեց մեր հյուր Արմինեն։ Շնորհակալ ենք եւս մեկ անգամ եւ շարունակելով առավոտ լուսոն, հիմա ձեզ պատմելու ենք մեր հաջորդ տեսանյութի հերոս Դիանայի մասին, ով մեր կողմից շատ սիրելի է, որովհետեւ ունի շատ գեղեցիկ չորքոտան մի բարեկամներ, մասնավորապես Մանեի կողմից, բայց այդ չորկոտանի բարեկամները մի քիչ շատ են, մի քիչ ասելով նա ինը կատու է պահում տանը եւ մեկ շուն, եւ մեկ շուն, այո, չմոռանանք շան մասին, մենք էլ կփորձենք հասկանալ, թե ինչպես է նա կարողանում այդ ամենը հասցնել, որտեղ է նա այդ կենդանիներին չորքոտանի բարեկամներին պահում, ինչպես եւ մնացյալ մանրամասները, գուցե նրանից դասեր քաղենք, մենք էլ այդ հնարավորությունները մեր ընդլայնենք։ Շատ լավ միտք է։ Հենց հիմա ծանոթանանք Դիաննայի հետ։